մարդու լեզուն չի պտտվում ասել, որ վեհափառ հայրապետի դատն է այսինչ օրը։ Դա աշխարհում առաջին քրիստոնյա պետության համար մեծ ամոթ է։ Եւ օտար պետությունների, օտար ժողովուրդների առջեւ մենք ամոթով ենք այսօր կանգնում։ Եւ իհարկե սրա մեղավորները կան իրենց ոչ ճիշտ պահվածքով, իրենց ոչ քրիստոնեական պահվածքով, հակառակ որոնց վեհափառ հայրապետը իր հայրական պարկեշտ մեծ կերպարն է ցույց տալիս, եւ որի օրինակին մենք ցանկանում ենք եւ հետեւում ենք։ Ընդհանրապես ողջ քրիստոնեական պատմության ընթացքում, երբ որ հալածանքները բազմացել են,